Ես ձեզ եկեցի։ Որքա՞ն քեզ կկանչեմ։ Դա դուք ինչ գնացեք։ Նույն ձևի։
Քանի որ մենք հնարավորություն չունեցանք մոտենալ այս շենքին, արդեն 15-ից 20 րոպե է, որ փոխանցվել է պատասխանատուներ մոտենալ և նամակը վերցնել, ֆինանսների նախարարության աշխատակազմը հարկել չի համարել վերցնի մի խումբ քաղաքացիների կողմից պատրաստված նամակը, չեն էլ մոտեցել, դա ֆիքսել խնդրում եմ, ու երևի թե վարչապետին էլ կհասնի, քիչ չի դեր, որ վարչապետի հազդարականը այնքան ասած հանդուգն են, որ չեն իրականացնում, քաղաքացիներին նամակն էլ չեն վերցնում։ Պարոն Մորսիսյան, ապահովեք մեր տեղաշարժ դեպի կառավարության շենք, մենք էստեղ ենք։ Հասկանում ենք, մարդ չկա ներս, աշխատողը։ Երևի որ մենք որ պայմանավորվել ենք։ Պարոն Մոստիկան, մենք պահանջում ենք չխոչում։ Դա դիտերնակաբերտը ֆրանկա։ Դա դիտերնակաբերտը հորիզոնի 3 կողմերը ձեր համար բաց։ Ճանապարհը ոտնահարվածի սահմանապակասում։ Հորիզոնի 3 միայն այս ուղությամբ փակ։ Փակուք պաշտպանության օբյեկտ։ Միայն այս ուղությամբ է փակ։ Մնացած 3 կողմերը հորիզոնի բաց են։ Կառավարության շենքի մոտ։ Մի ժամ էլ ոտնահարում եք։ Կառավարության շենքի մոտ։ Այս ուղությամբ։ Սենց հետո սենց։ Այո։ Ցուտա գորեսի ուրի քիչ գողա։ Ասել։ Սենց հիմա փակեք։ Փակեք որ ասում։ Դա ու ֆիքսեք կառավարության շենքը։ Իսկ դու ներտացիկը չգիտես որ հավասարը ասում։ Էջերի քարակուսի։ Փակեք փողոնը էջերի քարակուսի։ Ասած էջերի քարակուսի։ Փակեք, ուզում եք փակեք։ Ոնց ասեմ ոնց ասեմ աշխատանքի փոխնդոտում ավուսուցան։ Դա դուք ուզում եք գնանք աշխատանք, եկեք ես ձեզ ուղեկցեմ։ Ուղեկցեք ինձ, ես գնամ աշխատանքի։ Որ ասեցի կազմակերպի։ Մենակ Դավիթը չի ասում։ Հատ ուղեկցեք։ Որը չի։ Ինչի համար ենք հավաքվել նորից մեկ անգամ հրավիրելու վարչապետի եւ ամբողջ հասարակության ուշադրություն այն փաստի վրա, այն վատ իրավիճակի վրա, որը մենք հիմա ունենք։ Բուհերը զրկվում են քաղաքյան ժամանակակից կադրերից։ Բուհերը զրկվում են մասնագետներից, որոնք պետք է պատրաստեն մեր երկրի վաղվա մասնագետներին, որը պետք է ապահովի մեր երկրի տնտեսական աճը, զարգացվածությունը, բարեկեցությունը, ամեն ինչը։ Եվ հիմա այդ ամենը վտանգված է, եւ պարոն վարչապետ, ձեր ուշադրությունն ենք հրավիրում այս ամենի վրա։ Եվ դուք բազմիցս խոստացաք, որ այս խնդիրները ձեր ուշադրության կենտրոնում կլինեն, չկա նման բան, մենք դա չենք տեսնում, մենք ուզում ենք տեսնել գործողություն, դուք տվել եք հանձնարարություն, բարի եղեք, հետամուտ ունել, որպեսզի հանձնարարությունը կատարվի, ակնկալում ենք, որ վաղվա կառավարության նիստում ընդգրկված կլինի այս հարցը, համատեղությամբ աշխատող դասախոսների, գիտության ոլորտի աշխատողների հարցը, այսքանով։ Հաջորդ դասին։ Ասենք։